Շնորհակալություն։ Մեծարգո վարչապետ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի խորհրդան, իհարկե հիմնական զեկույցի եւ հարցու պատասխանի շրջանակներում մենք բավականին քննարկեցինք կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի ոլորտներում իրականացված աշխատանքները եւ ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել պատգամավորներին հարցերի համար, որովհետեւ հիմնական զեկույցի ժամանակահատվածը բավարար չէր արված աշխատանքը ներկայացնելու եւ ձեր հարցերը կարծում եմ շատ օգնեցին, որպեսզի թե լրացուցիչ շերտեր բացահայտենք, թե նաեւ մեր քաղաքացիների համար ավելի պարզ ու ընկալելի դարձնենք, թե ինչ ենք արել այս տարիների ընթացքում։ Եվ ուզում եմ նաև առանձնահատուկ շնորհակալությունս հայտնել ընդդիմադիր պատգամավորներին, որովհետև իրականում քննադատությունը մի բան է, որ միշտ պետք է օգնի մեզ հետ նայել մեր արած աշխատանքին եւ այդ աշխատանքը անել ավելի որակով։ Եվ ինչքան ավելի որակյալ լինի քննադատությունը, այնքան ավելի որակյալ կլինի մեր աշխատանքը։ Ցավում եմ, որ միշտ չէ, որ այդ քննադատությունը որակյալ է, ուստի իմ ելույթի ժամանակ որևէ կերպ չեմ անդրադառնա այն դիտարկումներին, որոնք շատ խնդրահարույց են, բայց կարծում եմ նաև, որ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի ոլորտում մենք պետք է նաև այդ առաքելությունը ունենանք մեծահասակների կրթության, նաև պարզաբանելու են բոլոր հարցերը, որոնք գուցե բավարար պարզաբանված չեն։ Այստեղ մի քանի հարցադրում հնչեց, որոնց անդրադառնամ եւ նաեւ կուզեի խոսել 1-2 ծրագրի մասին կարեւոր, որոնց մասին ամեն դեպքում չհասցրեցինք խոսել։ Կարծում եմ, պարոն Դանելյան, շատ կարևոր հարց բարձրացրեցիք ագրարային համալսարանի եւ ագրարային ոլորտում կրթության որակի վերաբերյալ։ Ճիշտ է, թվերը մտահոգիչ են եւ այստեղ պետք է շատ ավելի ուշադիր նայենք հասկանալու, թե ինչու ունենք այդպիսի թվեր ագրարային համալսարանում։ Իսկ խնդիրը այդքան պարզ չի։ Եթե նայում ենք իրավիճակին, ապա կտեսնենք, որ իրականում ոչ թե ոչ այնքան դիմելիության խնդիր ունենք, որքան ընդունվելու։ Այսինքն, ագրարային համալսարան դիմած դիմորդների մոտ 80%-ը չի ընդունվում։ Ինչու՞։ Որովհետև մինչև 2019 թվականը ներառյալ ընդունելության քննություններ ագրարային համալսարանում չեն եղել։ Այսինքն, ագրարային համալսարան ընդունվել են առանց քննության։ Եվ այստեղ մենք տեսնում ենք լրջագույն պրոբլեմ, որովհետև այս նույն տարվա տվյալներով, երբ որ մենք ունենք 200 դիմորդներից ընդամենը 40-ը, ովքեր կարողացել են ընդունվել, այնուհետև բուհը կարողացել է երամսյա նախապատրաստական աշխատանք տանել եւ հերակա ընդունելության ժամանակ արդեն 200 հոգի ընդունել են, այսինքն խոսքը այստեղ կազմակերպչական աշխատանքի եւ նախնական աշխատանք տանելու մասին է, բայց ես ավելի քան համոզված եմ, որ այդ աշխատանքի ձևերը կան եւ մենք կարող ենք կազմակերպել եւ կարծում եմ, որ եթե կունենաք դիտարկումներ, սիրով պատրաստենք դրանք լսել։ Ասեմ, որ ագրարային համալսարանում մենք նոր մասնագիտություններ ունենք, ինչպես ջերմատնային ագրոտեխնոլոգիան է, ագրոարդյունաբերության տեխնոլոգիաներն են, ճշգրիտ գյուղատնտեսությունն է, օրգանական գյուղատնտեսությունը, հողային եւ ջրային ռեսուրսների ճարտարագիտությունը, ու կարծում եմ, սրանք այն մասնագիտություններն են, որոնք ավելի քան պահանջված են մեր երկրի տնտեսության զարգացման համար, եւ պետք է կարողանանք մասնագիտական կողմնորոշման միջոցով դպրոցներից դիմորդների հոսք ուղղել դեպի ագրարային համալսարան, իսկ նոր չափորոշչով ուզում եմ հիշեցնել, որ մասնագիտական կողմնորոշման ակումբները պարտադիր են դառնում դպրոցներում 7-րդ դասարանից սկսած, եւ մենք հատուկ ուշադրություն ենք դարձնելու ագրարային ոլորտում երեխաների դիմելիության խրախուսմանը։ Հենց այս նպատակով է նաեւ, որ ես երեկ խոսեցի կրթաթոշակային ծրագրի փոփոխության մասին, որ 5000 դրամների այդ փոշիացվող գումարներից անցում ենք անում դեպի գերակա ուղղություններով ավելի նշանակալի կրթաթոշակների տրամադրմանը, եւ սրա շրջանակներում ագրարային ոլորտի ուսանողների համար նախատեսել ենք ամսական 70000 դրամ կրթաթոշակի ծրագիր։ Կարծում եմ, սա կարող է բավական խրախուսիչ հանգամանք լինել, որպեսզի մեր դիմորդները գնան հենց այս ոլորտ։ Այստեղ դիտարկում հնչվեց ազգայինի եւ ազգային կրթության մասին։ Տիկին Կյուրեղյան, եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, կարծեմ դուք էլ այդ կրթական համակարգի մի մաս եք, որովհետեւ մեր բուհերից մեկում կարծեմ դասավանդում եք, եւ կարծում եմ, որ եթե խնդիրներ եք տեսնում կրթական համակարգում, առաջին հերթին հուսով եմ այդ հարցերը տալիս եք ինքներդ ձեզ նաեւ։ Եվ ազգայինի մասին խոսելիս միշտ պետք է լինել շատ կոնկրետ։ Ինչ նկատի ունեք։
Օրինակ, արդյոք ազգային է գործունեությունը, որի շրջանակներում մենք շատ ավելի մեծ ուշադրություն ենք դարձնում երկրում հուշարձանների վերականգնմանը։ Գիտեք, ինչքան է ավելացել այս տարվա հուշարձանների վերականգնման բյուջեն, ձեր չսիրած համեմատության 2017-ի նկատմամբ, 3.5 անգամ։ Այս տարի մենք հուշարձանների վերականգնման համար հատկացրել ենք շուրջ 700 միլիոն դրամ, և ես ուղղակի կթվարկեմ, որ հուշարձաններն է, որ վերականգնելու ենք։ Դրանց շրջանակում Հայոց ցեղասպանության հուշահամալիրի և թանգարանի հիմնան օրոքումն ու բարեկարգումն է, Փարպի համայնքի 5-րդ դարի ծիրանավոր եկեղեցու ամրակայումը վերականգնում ու տարածքի բարեկարգումն է, Արմավիրի մարզի Այգեշատ համայնքի թարգմանչած եկեղեցու վերականգնում է, Լոռու մարզում Քոբայրավանքի սեղանատան վերականգնումն է, Ալավերդի համայնքում Սանահին վանական համալիրի Սուրբ Ամենափրկիչ եկեղեցուն օրոքումն ու ամրակայումն է, Բժնի գյուղի Սուրբ Աստվածածին եկեղեցու ավանդատան պատի վերականգնումն է, Տեղ համայնքի Սուրբ Գևորգ եկեղեցու վերականգնումն է, Դիլիջանի համայնքի Շարամբեանի անվան ժողովրդական արվեստների թանգարանին օրոքումն է, Լոռու Բերդին օրոքումն է, Ամրակից գյուղի ռուսական եկեղեցու ամրակայումն ու վերականգնումն է, Սրվեղ վանական համալիրի ամրակայումն ու վերականգնումն է, Տավուշ ամրոցի պարիսպների կիցկառույցների եկեղեցու ամրակայումն ու վերականգնումն է։ Ինչպես կոչել այս գործունեությունը, ինչպես կոչել այս քաղաքականությունը, թողնում եմ ձեզ, այս տարի նաև պատրաստվում ենք Ախթալայի ուրեմն Արամյանցի դղյակի Գերակա շահի ճանաչման գործընթացը հասցնել միջև վերջ, այն գործընթացը, որը 2017-ին նախաձեռնվել է, բայց չի հասցվել ավարտին տարբեր անձնային շահեր ներքաշելու միջոցով, այն նույն դղյակի, որում ընդունվել է Հայաստանի առաջին հանրապետության անկախության հռչակագիրը, և որը 2005-2006-ին ինչ-որ տարօրինակ հանգամանքներում օտարվել է Ախթալայի լեռնահարստացման կոմբինատի ղեկավարին, որ այժմ, ինչքան գիտեմ, մանկապղծության գործով իր պատիժն է կրում։ Այնպես որ, ներողություն, ամեն դեպքում ներողություն եմ խնդրում, իհարկե այս պարագայում գուցե այդ հանգամանքը չմատնանշեի, և կուզեի նաև նշել, որ ես չխոսեցի մեր ուսուցիչների վարձատրության նոր ծրագրերի մասին, որոնց շատ ժամանակ չմնաց, բայց կուզեմ հստակեցնել, որ 4.6 միլիարդ դրամ այս տարվա բյուջեյով հատկացված է միայն ուսուցիչների լրացուցիչ վարձատրության ծրագրերին, հատկապես ուշադրություն դարձնելով բնագիտական առարկաների, ինֆորմատիկայի, գյուղական փոքր դպրոցների ուսուցիչներին և շահառու ուսուցիչների շրջանակ ավելի քան 13,000-ն է։ Եվ այս ուսուցիչները կազմում են մեր ուսուցչական համակազմի շուրջ 35%-ը։ Մենք նաև մեծածավալ փոփոխություններ ենք իրականացրել ուսուցիչների մասնագիտական զարգացման ծրագրերում և դրանք ամբողջությամբ իրականացվելու են նրանց կարիքներից բխող մեխանիզմներով և ինչը շատ կարևոր եմ համարում, նախորդ տարի կատարված փոփոխություններով ուսուցիչները իրենք են ընտրում, որ վերապատրաստող կազմակերպություններում անցնել վերապատրաստումը և սա նաև հնարավորություն է տալիս, որպեսզի այդ վերապատրաստումների արդյունավետությունը բարձրանա։ Մենք նաև մի շատ կարևոր ծրագիր ենք անցյալ տարի արել, որի շահառում 6700 սովորողներ են։ Մենք այսօր այստեղ շատ հաճախ խոսեցինք այն մասին, որ մեր բոլոր գործողությունների հետևում պետք է տեսնենք մարդուն, իսկ կրթության համակարգում մեր երեխաներին։ Այս ծրագրի միջոցով մենք հնարավորություն ենք ստեղծել, որպեսզի մեր դպրոցներում ուսուցչի պակասի պատճառով որևէ առարկայի չդասավանդումը դադարեցվի, և ստեղծել ենք էլեկտրոնային դասավանդման հնարավորություն։ 115 դպրոցի 6700 երեխաներ օգտվում են այս հնարավորությունից։ Ունեինք դեպքեր, որ որևէ գյուղական դպրոցում, օրինակ 7 տարի երեխաները ֆիզիկա չէին սովորել։ Փորձենք սա պատկերացնել ամեն մեկս մեր վրա, մեր ընտանիքի վրա և այն հնարավորությունների վրա,
ինչի սահմանափակում է սա նշանակում։ Այս ծրագիրը հնարավորություն է տվել, որ մեր 180 ուսուցիչների կողմից, որոնք մենթոր դպրոցների ուսուցիչներ են, մեր գյուղական դպրոցների 6700 սովորողները էլեկտրոնային եղանակով ուսուցանեն այն ծրագրերը, որոնցից զրկված են եղել։ Եվ շատ կարևոր եմ համարում, որ մենք այս բոլոր քննարկումներում չմոռանանք մեր վերջնական թիրախը, որն է մեր երեխաների որակյալ կրթությունը։ Գիտեք, որ ունենք լրջագույն խնդիր նոր ուսուցիչներ համակարգներ գրավելու ուղղությամբ, և այստեղ կուզեմ նշել, որ միանգամից մի քանի նոր ծրագրեր ունենք։ Այս տարվանից մանկավարժական համալսարանը և Բրյուսովի համալսարանը իրականացնելու են ընդունելություն կրկնակի որակավորման մանկավարժական ծրագրերով։ Սա նշանակում է, որ մեկ ուսանողը երկու առարկա կարողանա դասավանդել արդեն իսկ սկզբան է, ծրագիրն այդպիսին է։ Օրինակ, քիմիայի և կենսաբանության ուսուցիչներ կունենանք, ֆիզիկայի և մաթեմատիկայի, ֆիզիկայի և ինֆորմատիկայի, ինչը թույլ կտա շատ ավելի փոքր ուսանողական համակազմի պարագայում շատ ավելի մեծ թվով արդյունք ստանալ, և ամեն կոնկրետ ուսուցչի համար էլ սա նշանակում է ավելի մեծ ժամանակ, ուրեմն և ավելի մեծ չափով վարձատրություն։ Ներդրել ենք նաև ոլորտում 30 կրեդիտի ծրագիրը, որը հնարավորություն է տալիս բարձրագույն կրթություն ունեցող, բայց մանկավարժական որակավորում չունեցող անձանց հավաքել այդ 30 կրեդիտը և նույնպես մտնել դպրոց դասավանդելու։ Արդեն ունենք 100-ից ավել մարդիկ, որոնք այս ճանապարհով անցել են և այժմ կկարողանան համալրել մեր ուսուցչական համակազմի թափուր տեղերը։ Եվ այն կրթաթոշակային ծրագիրը, որի մասին խոսեցի, ագրարային ոլորտի համար նախատեսում ենք ներդնել նաև մանկավարժական ծրագրերի համար, հատկապես բնագիտական առարկաների մանկավարժական ծրագրերում դիմորդների հոսքը խթանելու համար, այնտեղ նույնպես նախատեսում ենք, որ կներդնենք ամսական 70,000 դրամ կրթաթոշակային ծրագիրը, ինչը կարծում եմ, որ հնարավորություն կտա նաև մեծացնել սովորողների թիվը այս ուղություններով։ Իհարկե, մեր խնդիրները շատ են և մեր անելիքները շատ են, բայց ես ուզում եմ հուսալ, որ այս համատեղ քննարկումների և համատեղ աշխատանքի միջոցով մենք կկարողանանք գնալ նաև լուծումներին, հատկապես, որ արդեն տեսնում ենք առաջին արդյունքները, ու խոսքս եզրափակեմ չափորոշչի փորձարկումից երկու բան ասելով, որոնք անձամբ ինձ ուրախացրել են, ու հուսով եմ, որ նույն չափով կոգևորեն ձեզ։ Ուրեմն, Շատ լավ։ Գիտեք, որ արդեն շուրջ 2 տարի է Տավուշի մարզում փորձարկվում են կրթության նոր չափորոշիչները, և անձամբ ինձ ամենաշատ ուրախացրեց մի քանի դիտարկում այս պրոցեսից։ Երբ որ պարբերական մոնիտորինգի ենք գնում, մեր մասնագետները մի օր ինձ ասացին, գիտեք, ունենք տպավորություն, որ մեր Տավուշի բոլոր 6-րդ դասարանցիները մի ընտանիքից են, որովհետև նախորդ տարի, երբ որ մենք սկսեցինք չափորոշչի փորձարկումը, նրանք 5-րդ դասարան էին, և արդեն 2-րդ տարին է, արդեն 6-րդ դասարան են, ու երբ հարցնում եմ ինչու, ասում են բոլորը աշխուժ են, շատ նախաձեռնող, մասնակցում են քննարկումներին, չեն վախենում արտահայտել իրենց կարծիքը, և այդ ամենով իրար շատ նման են։ Սա նոր չափորոշչի արդյունքն է, որովհետև այդ երեխաները գալով տարրական դպրոցից, որտեղ դեռևս ավելի աշակերտակենտրոն մոտեցումներ են, 5-րդ դասարանը շարունակել են այդ նույն ոճի ու տրամաբանության մեջ, և իրենց միտքը ամենակարևորը չի կաղապարվել։ Ինչը ամենակարևոր պայմանն է առաջ գնալու և զարգանալու համար, ու եթե մենք կրթության համակարգում լուծենք այդ խնդիրը, որ չվախեցնենք մեր երեխաներին մտածել, երազել, ստեղծագործել, սխալվել, մենք արդեն արած կլինենք ամենակարևոր բանը, որովհետև իմ խորին համոզմամբ մեր երեխաները շատ ավելի լավն են, քան մենք կարող ենք մտածել, շատ ավելի խելոք են, քան մենք կարող ենք մտածել և շատ ավելի առաջ են գնալու, քան մենք կարող ենք մտածել։ Ու ամեն անգամ, երբ ես այստեղ տեսնում եմ մեր տարբեր դպրոցներից ներկա աշակերտներին, միշտ ուզում եմ, որ խորհրդանից նրան գնան մի բան սովորած, հուսալով, որ այդ մի բանը, որ սովորել են, կլինի նրանց համար լավ դաս, ոչ թե այն դասը, որ սովորաբար տեսնում են։ Շնորհակալություն։